Մեկ տասնյակ հասարակական կազմակերպություններ ընտրական օրենսգրքի վերջնական ընդունումից երեք շաբաթ առաջ ահազանգում են։ Առաջարկվող նախագիծը չի համապատասխանում Եվրախորհրդի Վենետիկի հանձնաժողովի ընտրական գործընթացների լավ պրակտիկայի մասին կանոնագրքի պահանջներին։ Բացի այդ, այն որևէ կետով առաջընթաց չի ապահովում գործող օրենսգրքի հետ համեմատած։ Մենք առանձնապես գոհ լինելու առիթ չունենք ցավոք սրտի։ Այս օրենսգրքում ըստեյության չկա գրեթե ոչինչ, ինչ ավելի լավ կլիներ, քան թեկուս տեղային, հա, ինչ ավելի լավ կլիներ, քան գործող կամ նախորդ օրենսգրքում, հա, փոխարենը կան բազմաթիվ նահանջներ։ Transparency Հայաստանը գործընկեր կազմակերպությունների հետ առաջին ընթերցման պարտեն ընդունված նախագծի վերաբերյալ կարծիք է հրապարակել։ Վերջին շաբաթներին ծավալված 4+4+4 ձևաչափով քննարկումներին իշխանությունների անզիջում դիրքորոշման պատճառով էական արդյունք չգրանցվեց, գրված է 10 կազմակերպությունների կարծիքում։ Նախ բանակցությունները բանակցություններ չեն եւ նույնիսկ քննարկում դժվար է դա կոչել, դա ավելի շատ վերածվեց հարցու պատասխանի, երբ մենք առաջարկեինք ներկայացնում իշխանության ներկայացուցիչն այդպես մի հոգու հիմնական միջոցով ասում են, ես համաձայն չեմ այս առաջարկին, ես չեմ ընդունում սա։ Իշխանությունների հետ քննարկումների մասնակցած Transparency Հայաստանի փոխտնօրեն Սոնա Այվազյանի խոսքով ոչինչ չարվեց ընտրողների ռեգիստրը ավելի արժանահավատ դարձնելու համար, իսկ ստորագրված ցուցակների հրապարակման պահանջինի պատասխան ընդհանրեն առաջարկվեց էլեկտրոնային գրանցման համակարգ, որով առհասարակ կարող է վերացվել ընտրողների կողմից ցուցակներում ստորագրել պահանջը։ Այսինքն իրենք վերացնում են պարզապես այդ ստորագրությունների հնարավորությունը եւ մենք այլևս հնարավորություն չենք ունենալու վերհանել այդ խնդիրները ուրիշի փոխանակ վերարկության այդ տեսանելի այլևս չի լինելու։ Փոքրացրել են, սեղմել են այն տեսանելի ստուգելի գործիքները։ Մոտ 10 էջանոց զեկույցում նաև արձանագրված է նոր փաստաթղթով դիտորդները, լրագրողները եւ վստահված անձինք շատ ավելի խոցելի կդառնան։ Ընտրական հանձնաժողովի նախագահը նրանց կարող է հեռացնել քվեարկության սենյակից հանձնաժողովականների 2/3 համաձայնությամբ։ Սա հանձնաժողովներին տրված անվերահսկելի լիազորություն է, պնդում է Սոնա Այվազյանը։ Անցանկալի անձանց միշտ անցանկալի այդպես մարդկանց, որոնք որ վկա են անօրինականությունը, իրենց միշտ կարել է 2/3 պարզապես դուրս հանել տեղամասից։ Ընդհանրապես այդ սահմանափակումը, որ ենթադրենք ԶԼՄ ներկայացուցիչների թիվը չի կարող անցնել 50-ը, կամ նրանք պետք է վերջին 1 տարում անպայման նյութ տպագրած լինեն, այսինքն այս հատուկ ներդրված են այնպիսի սահմանափակումներ, որ հնարավորինս կրճատեն այդ հանրային վերահսկողության հնարավորություններ։ Հաջորդ էական հետընթացը փորձագետները համարում են տարածքային ցուցակները։ Ինչ են փորձում անել իշխանությունները ռեյտինգային ցուցակներ ներմուծելով, այնպես անել, որ մարդիկ այս ընտրություններին վերաբերվեն որպես, չգիտեմ, թաղային հեղինակությունների կամ թաղի տղաների ինչ-որ կոնկուրենցիայի, եւ համամասնական ընտրակարգին, սովորական համամասնական ընտրակարգին Հայաստանում ընտրողները վերաբերվում են շատ ավելի մեծ պատասխանատվությամբ եւ լրջությամբ։ Այդ ընտրողների լրջությունն է իշխանությունների համար խնդիր, եւ այդ լրջությունը ուզում են պակասեցնել։ Թեև օրենսգրքի վերջնական ընդունմանը մնացել է ընդամենը 3 շաբաթ, այնուամենայնիվ կազմակերպությունները հույս ունեն, որ նախագիծը էական օրենքը փոփոխվի, քանի որ դրանում անտեսվել են միջազգային կազմակերպությունների մինչ օրս ներկայացրած պահանջները, նշեցին Յոաննիսյանը եւ Այվազյանը։